Հարսիկի հետ Լիաննա եւ երեք պիսացումների հետ Գևորգի, Ստեփանի եւ Ռուբենի։ Հրավիրենք տաղավար Լիաննային։ Բարև ձեզ, Լիան, ում հետ ես եկել։ Եկել եմ քերոս տղայի հետ, Արմենը։ Շատ հաճելի, արի նայենք էկրանին, դիտենք տեսանյութ, հետո։ Լիաննա Սահակյան, 22 տարեկան է, մասնագիտությամբ տնտեսագետ, երազում է դառնալ շատ լավ և ճանաչված մասնագետ, որ իր աշխատանքով օգուտ բերի ոչ միայն իր ընտանիքին, այլ նաև իր երկրին։ Լիաննան սիրահարվել է 19 տարեկանում, 2 տարի ընկերություն անելուց հետո տղան մեկնել է Ամերիկա։ Այսօր Լիաննան տղայի հանդեպ սառել է։ Մեր տաղավարում ուզում է հանդիպել ուժեղ, աշխատասեր տղայի, ով իր ապագա կնոջը կվերաբերվի ոչ միայն որպես կողակցի, այլ նաև անհատի, հաշվի առնելով նրա կարծիքը։ Այդպիսի տղամարդու հետ Լիաննան իրոք կարող է ապրել հեքիաթի նման ողջ կյանքով։ Լիանչկա, դե պատմի, ինչու բաժանվեցիք։ Մեր բաժանումը։ Ինչն էր պատճառը։ Պատճառը այն էր, որ իմ նախկին ընկերը իր ամբողջ ընտանիքով մեկնեցին ԱՄՆ եւ այնտեղ մշտական բնակության հաստատեցին։ Այդ բաժանումը ինքստինքյան արդեն ժամանակի ընթացքում զարգացրեց մեր հարաբերությունները։ Վերջում արդեն մենք 1 տարի է իրար հետ չենք խոսում։ Կապ չկա, այո։ Լիաննա ջան, դու Հայաստանում ես մեծացել։ Ոչ, երկար տարիներ ապրել եմ Ռուսաստանում։ Հասկացա։ Որտեղ։ Կրասնոդար։ Կրասնոդար։ Լիաննա ջան, ես քեզ մի անգամից մի հարց տամ, որպեսզի ես ընդհանուր հասկանամ, այսինքն մենք հասկանանք, ինչ բան է քո կարծիքով սերը, մեծ սերը։ Մեծ սեր։ Փոխադարձ հարգանք, փոխադարձ հասկացողություն, փոխադարձ հենց սեր, ինքը որ այն առաջի հայացքից կայծը ծնվում է, երբեք չես կարող սառը եւ անտարբեր լինելով հանդես բավարարում ես փոխադարձ խոսքը։ Հավատո՞ւմ ես այդ առաջի հայացքից սիրո։ Այո։ Առաջի հայացքից սիրո, սեր Աստվածը շատ մեծ հասկացողություն է, բայց հենց առաջի հայացքը շատ կարևոր է, որպեսզի դու հետագայում շատ բաներ հասկանաս։ Լյանչկա, այ Ջուլիան հարց տվեց, բայց դու չպատասխանեցիր։ Տղան չառաջարկեց քեզ, որ դու գնայիր հետը։ Ոչ, նման առաջարկ չի եղել։ Դուք իրար սիրում էիք ու շատ հանգիստ բաժանվեցիք, սիրով բաժանվեցիք։ Դե բաժանումը Հայաստանում չի եղել։ Այո, հանդիպելու ակնկալիքով ենք բաժանվել, բայց պայմանները այժմ հեշտ չեն եւ ոչ ես կարող եմ մեկնել իր մոտ, ոչ նա հիմա կարող է գալ այստեղ։ Իսկ եթե դու ունենայիր այդ հնարավորությունը կամ ինքը քեզ տանելու, կտաներ ինքը քեզ, կկանչեր, ո՞նց ես կարծում։ Ես կարծում եմ, այո։ Պայմանների համար եք բաժանվել։ Ոչ, պատճառը այն է, որ նա հիմա չի կարող առաջարկել, որպեսզի ես էլ մեկնեմ իր մոտ։ Իսկ եթե կարողնա, կապը արդեն 1 տարի չկա։ Դա արդեն ես որ ֆինանսական։ Հա, ֆինանսականը։ Ֆինանսականը չի էստեղ, եթե նա ցանկություն ուներ միգուցե կխոսեր քո հետ, կսպասեր երբ կգա այն պահը, որ դուք այդ հարցը կարողանայիք երկուսով լուծեիք։ Չէ՞։ Այո։ Իսկ երբեք չես սիրահարվել։ Դա միակ սերն է։ Այո։ Հա, ծանր ես տարի ձեր բաժանումը։ Բավականին։ Իսկ ինչ ձևի հիմա տղա ես ուզում փոխել տեսնել։ Ուժեղ, ամուր։ Ես ֆիլմը մի փոքր տղայի նման քննականում երբ որ ասում ենք ուժեղ, կա էսպես հասկացողություն, որ ֆիզիկական ուժը, ոչ, ինձ համար շատ կարևոր է հոգևոր ուժը, հասկացողությունը, գիտակցությունը մարդու։ Ես հայտին պատասխանում։ Մոլաչես։ Դուք ինչ կարող եք ասել։ Ինքուննա, սելոկ, ոմալ աղջիկա։ Ընկերասեր։ Հենա պիզա բարի մի խոսա, ես ջահիդին նման։ Ընկերասեր աղջիկա։ Այդ կասա։ Սիրում եք իրար շատ։ Այո։ Կիսվում եք իրար։ Այո։ Դու ափսոսում ես, որ այդ տղայի հետ իրենք բաժանվեցին։ Կարող ասել, այո։ Լավ տղա է։ Ինքը լավ անձնավորություն է։ Բավականին։ Հա։ Այո։ Լիաննա, սրտից պատկանող ուրախ թե խոր պահերը կիսվում ես։ Բնականաբար կիսվում եմ, բայց կան շատ խիստ անձնական, որը ես չեմ կարող կիսվել։ Մենք ու մեզ ես պատմում։ Միայն ինձ մեջ եւ ընկերուհուս։ Պատմում ես։ Այո, բնականաբար։ Միայն շատ դժվար է։ Շատ ընկերներ ունես։ Ոչ, շատ ընկերներ ունեմ, բայց հարազատ որպես ինձ իրոք ընկերի կան։ Իսկ ո՞նց ես քո ազատ ժամանակը անցկացնում։ Ազատ ժամանակը անցկացնում, հիմա ազատ ժամանակ շատ քիչն է, որտեղ նաև որպես մոդել եմ աշխատում, հիմնականում ցուցադրումներ են լինում։ Որտեղ։ Միքս ամսագրում։ Հիմա եւ ունես մասնագիտություն եւ աշխատում ես որպես մոդել, հա։ Այո։
ծուրդ գալիս է այդ մասնակցություն։ Այո։ Դա։ Ես սիրում եմ գեղեցիկը, ես սիրում եմ գեղեցիկը նաև ցուցադրել։ Իսկ մեր դիզայներները այժմ շատ գեղեցիկ բաներ են ստեղծագործում։ Դե լսենք Աստրաբան Լուսային։ Լիաննա։ Համաստեղությամբ ցույցը քեզ ստացի։ Չնայած բավականին նշան էր երկվորակում ա քեզ մոտ, ավելի շատ երկվորակին բնորոշ կծերկա քեզ մոտ, այն որ կարծես կարստով փորձի տես երկվորակին ինչ ասում, այդ աշխատի բացասական է կարծա, այդ չտերականը, որ մարդիկ մեզ շտկի դրանք, դրանք շատ կարևոր են, որտև եթե մարդու երեսին ասում ես դու եսպեսն ես, ոչ ոք չի ընդունում, բայց որ հարևանի մասին ես նույն նշան ասում, հա իսկականից ինքը այդպեսին է։ Նախ առաջինը հարց տամ լուստից էլ ելնելով, դու օրագրեր պահել ես։ Այո, դպրոցական տարիներին պահել եմ։ Կարող է հիմա էլ պահես։ Ահա հիմա դու կարդաս ու հետո հիշես։ Տխուր ես շատ, ինչի՞ բայց։ Շատ տխուր, հուզումնալից, բաներ կա քեզ մոտ լիրիկական։ Այդ պատրել ես այդ օրացույց։ Ոչ, չեմ պատրել, օրագիր եմ։ Թող մնա։ Թող մնա, ոչ էլ պետք է բացես նայես, հետո կգա ժամանակ։ Իրան ինքը կգա քո առաջ բացելու կարդալ, մեկուցե երեխաներդ ինչ որ բան պատմես ուղղություն տալու։ Ինչ ես քեզ կասեմ քո ամուսնության համար, Վեներատ։ Վեներատ սիրո մոլորակը գիտես ընտանիք ստեղծման, երեխաներ միջև անգամ փողնել են Վեներատնա։ Դու պետքա փող աշխատես, պարտադիր։ Ինչքան էլ դուք լինեք նյութական ապահոված, ինքդ պետքա փող աշխատես։ Քո հունարով պարտադի չի մոտել, որտեղ վաղը միշտ մարմինը թռոմում է։ Դու գիտես, ձերքդ հունարը տա եւ խոսքդ։ Խոսքդ շատ կարևոր է, որով դու կարող ես աշխատես։ Մտեկուս թարգմանություններ անես, դա էլ է լեզու, դա կարևոր է քեզ մոտ։ Հիմա ընտրության հարցում շատ լավ կլինի, որ խորհուրդ հարցնես ամուսնության համար։ Հավատարիմ, նվիրված, բայց տղամարդու։ Ուզում անկեր, ընկեր կլինի տղամարդ։ Հարցնի արժե հետ ամուսնանամ, թե չէ։ Այո, իր մոտ այդպես է։ Դե նա մեզ մոտ է եկել, մենք կասենք։ Թեկուս մենք կասենք, բայց մեկ տղամարդ չէ, տղամարդու խորհուրդ է քեզ համար շատ կարևոր է լինելու կյանքում, իշիտա։ Որտև անթատ հակասություն է լինելու քեզ մեջ, շատ չէ մզմզած կոպիտ բառով ասեմ, որովհետև այնպեսին է քեզ մոտ, նա մի քիչ չակերտավոր է ասում, շահատիտական ամուսնություն, բայց դու դա փողը չի, որ տեսնես ինք օրինավոր ընտանիքին է, պարտադիր դրանք պետք է նայես եւ հայր ունենա, ունենց օջախ պետք է մտնես, որ լինի կեսար, դա քեզ համար շատ կարևոր է լինելու, վաղը միշտ դու կհիշես ինչեմ ես դա ասելու քեզ, այսքանը։ Դու ինձ շուտ ես զայրանում։ Ոչ։ Չէ, ինձ շատ դժվար է։ Չէ, դինչ չեմ, բայց զայրանում ինչ։ Հա, հանգիստ, հա։ Այդքան հանգիստ այո, բայց ընդհանուր աշխույժամ չեմ սիրում դանդաղել կամ քնած մարդկանց կոպիտ ասած չեմ սիրում։ Քնածի մասին չի ուզում ասեի, դենց շուտ բռնկվող աղջիկ ես, շուտ ես զայրանում, շուտ ես բորբոքվում, չէ, կարողանում ես քեզ զսպես ամերատարել։ Դե ինչ, Լյան ջան, գնա դիմավորի մեր առաջի փեսացուին, Գևորգին։ Լավ։ Ողջույն։ Ողջույն, Գևորգ։ Ուրախ եմ, Լիաննա։ Գևորգ, ում հետ ես եկել։ Եկել եմ ընկերոջս եղբոր հետ։ Անունը? Գարիկ։ Շատ հաճելի է, Գարիկյան։ Նայենք էկրանին, հետո կզրուցենք։ Գևորգ Մանուկյան 21 տարեկան է, մասնագիտությամբ վարսավիր, բայց աշխատել է նաև որպես թիկնապահ, չի սիրում ստել և վրդովում է, երբ ստում են իրեն, կարողանում է անմնացորդ նվիրվել և նույնն էլ ակնկալում է դիմացինից, Գևորգը ընկերություն է արել մի աղջկա հետ, ով չափից դուրս կոկետ էր, և դա իր կարծիքով հարիր չէր, ոչ շրջապատին, ոչ հայ աղջկան, այդ պատճառով էլ բաժանվել է, Գևորգը բարձր է գնահատում համեստ զուսպ ազնիվ աղջիկների, երազում է մեծ գումարներ վաստակել, որպեսի հնարավորություն ունենա ճանապարհորդել իր ապագա ընտանիքի հետ միասին, ուզում է ունենալ ուրախ ընտանիք, բալիկներով լի, և իհարկե նա պետք է սիրի իր կնոջը, այլապես երբեք չի ամուսնանա, դժվարությամբ է վստահում մարդկանց, դա սկզբունք է նրա համար։ Գևորգ ջան, դու արի՞թ ես ունեցել կյանքում չհավատալու մարդկանց, հա, ինչ-որ մի բան քեզ ստիպել է, որ մարդկանց չես հավատալ։ Այո, եղել է դեպք։ Կպատմես։ Ես ունեցել եմ ընկեր, մենք իրար ճանաչել ենք 4-5 տարի համարյա, շփվել ենք, գնալ գալ,
ընկերներ ու լեն օրերին միշտ իր կողքին եմ եղել, ասենք ինչ որ կարացա օգնել ան։ Ասենք եղել է մի բան, ասենք չեմ ասում մի քիչ փակագծերը բացեմ, որ իմ թիկունքից նա հարվածել է։ Հարվածել է, ինքնասիրության նա կպե։ Բայց բոլորը չէ որ այդպես։ Այդպես չի եղել, որ չի վերաբերվի, այդպես իմ հետ, ոնց որ ես եմ իր հետ վերաբերվել։ Հասկանալի։ Դե նման լիքը դեպքեր։ Հիաստափված չեմ ապրում, պրոստը աշխատում շուտ չնավիրվել մարդկանց և շուտ չվստահել։ Հիտական որ հետ դարը չեմ իմա, չի գիտեմ։ Երբ որ ծանոթանում ես մարդու հետ, արդեն դու սկզբից շատ զգուշ ես լինում, հա՞։ Փորձս դա ես ուստանում, դե պատմի քո սիրո պատմությունը։ Ես ունեցել եմ ընկերուհի, մենք դպրոցական տարիներից ենք իրար ճանաչել, անունը Մերիև է, ես էլ իմ նվիրված իրան, ամեն ձև, եթե նկատմամբ ասենք ինքը իմ նկատմամբ, չէ, ոչ թե իմ նկատմամբ, ասենք գնացել ենք ինչ-որ մի տեղ, համ իրան են ճանաչում, համ ինձ են ճանաչում, դա ասենք կապ չունի, եթե նա ինք իմ հետ է գտնում ինչ-որ մի միջավայրում, ինքը պարտավոր է իրան միջ զուսպ պահի, ծաներ։ Օրինակ զուսպ ծաներ էս ո՞րն է։ Ասենք կողքից մեկը մի հատ բան ասում, խնդում է, ասենք գրոպեն մեկը։ Անեկդոտա պատմում չծիծաղա։ Դա ասենք պետ իրա ձևում։ Ռեակցիա դիզրացնելա։ Չէ, ասենք ռեակցիա տա, ամեն ինչին չափու սահմանում, ասենք։ Սահմանից դուրս է դա պրոստը։ Իսկ դու իրան ասեի։ Ես ասել եմ ինքը չի հասկացել։ Ինչ է քեզ պատասխանել։ Դա իմ բնավորությունն է, ես չեմ կարող փոխել։ Ինքը ճիշտ է ասում։ Դա իր բնավորությունն է։ Իր բնավորությունը լի դու չի եկել դրան։ Ինչքան ժամանակ է քանդիպել։ 3 տարի։ Բա 3 տարի միջև է չէր նկատում հնդերտուկներին։ Նկատում է, ես ուզում եմ ինձ անել, որ ինքը դզվի։ Ես ասենք շատ եմ չհաճարվել դրա համար, ես չի ստացվում ոչ մի բան։ Բայց սիրել ես իրան։ Հա, սիրել եմ։ Իսկ բան կար այդ աղջկա մեջ, որ քո դուրը գալիս էր։ Իրա մեջ են էր դուր գալի, որ ասենք մենակ իր հարազը հայրիկ-մայրիկ է հետել, ասենք իրան նորմալ պահում։ Շատ ասենք։ Միայն հայրիկ ու մայրիկն էին իրանց նորմալ պահում։ Հայրիկ եւ մայրիկի մոտ էր իրան շատ նորմալ։ Ահ, հայրիկի մայրիկի մոտ էր, դա քիչ բան չի, ինչի քո մոտ վատան պահել, քո մոտ անձամբ։ Սերտուն գնում գալիս էր ինքը։ Երեք տարին բավականին ժամանակ։ Գնաց եկել է։ Իսկ ոնց էր պահում ձեր տանը։ Էլիտա ոնց որ ասեցի, զուրպ չէր պահում իրան մի խոսք։ Ծնողների մոտ շատ լավ էր պահում։ Դե մնաց ծնողների համար այ բալաջանի դեր կսովորացնի իրելի։ Դե ես եմ ասում, չաչարվել եմ, չի ստացվում։ Բայց դու չպատասխանեցիր իմ հարցին։ Որ հարց։ Ինչնա քեզ դուր է գետ աղջկա մեջ։ Վատը հասկացանք, որ անզուսպ է։ Վատը հասկացանք, որ ինքը իր ծնողների նկատմամբ իրան շատ հանգիստ ու զուսպ է։ Այդ հաս մենա քեզ հետ է դուր եկի, ի վсё, ինքը ոչ մի դրական գծեր չուներ։ Դրական գծեր ասենք չի ասում։ Միջավայրին համապատասխան է հակնում։ Ես մի հարց կարող եմ տալ։ Այո։ Այսինքն քեզ համար մարդկային հատկանիշները ոչինչ են եւ միջավայրին զուտ գոհացնելու համար հագուստով քեզ բավարար է, որ քո կողքին աղջիկ լինի։ Մոլաջետ։ Ես պատասխանեմ։ Իմ մտածելակերպ, ասենք, համ ես նորմալ մարդ եմ, հասկանում եմ, ասենք, ես իր որ արածի համար իր վրա խոսամ, չէ՞ պետք է եղած վախտում, որ արածի համար չխոսամ։ Դու գտնում ես, որ դու պարտադիր պիտի խոսես կամ չխոսես։ Նամանավանդ ուրիշների ներկայությամբ։ Ես ուրիշների ներկայությամբ չեմ խոսել։ Դե ասենք ինչ որ բան իմ դուրը չի եկել։ Կարանտին ենք եղել, ես չեմ ասում ինչ որ։ Իսկ որպես մարդ ու նրան ինչ հատկանիշներ կարող ես հիմա թվարկել։ Կամ հետագայում քո կողքին տեսնող աղջիկան մեջ մարդկային ինչ հատկանիշներ են քեզ հարկավոր։ Որ քո կողքին չխոսա։ Հոգեպես շատ ազնիվ աղջիկ լինի։ Ինչ ցիտի, ինչ կյանքում ասենք չխափի ինչ որ։ Գոնե չնչին տոկոս։ Իսկ դու պատրաստ ես նույն ձևով նրան պատասխանել չխափել չնչին տոկոսով։ Պատրաստ եմ, ասենք։ Այսպեսի մարդ եմ, որ դիմացինս ես ոնց եղա դիմացինս հետ, ես ուզում եմ, որ ինքը նույն ձևի իմ հետ լինի։ Իսկ կարո՞ղ ես սխալ ես, ընդունում ես դա, որ դու կարո՞ղ ես սխալ լինեմ, իմ սխալը հաստատ կընդունեմ։ Քո պապան շատ խիստ է, Գևորգ։ Ոչ։ Բայց շատ զարմանալի երկասարտություն է։ Ես անտատ ուզեմ դիշեմ մեր տարիներին, ես պիտի խստապահանջ վերաբերմում կար մեր կարտան։ Չէ, չէ, դիշտո, չկար։ Ես որտեղ ես այդանիս այդ։ Կակ, տղաների մեջ ինչ-որ վախ կա, ես ուզում եմ հասկանամ, բոլոր երիտասարդ տղաների մեջ վախ կա, այդ ինչ վախ պահանջներ կան։ Ահա, այդ ինչ վախ ես ուզում եմ հասկանամ, ուզում եմ մտնեմ այրանցից, բայց չեմ կարում հասկանամ,
Եթե դուք վստահ լինեք ձեր վրա, այդ վախը չի լինի ձեր մեջ, որտեղից է դա գալի։ Լավ, Լուս ջան, ասա աստղերը ինչ են ասում, Գևորգ։ Համաստեղությամբ խեցկետեն է, ինքը կենցաղային նշան է համարվում։ Տուն տեղ, էսա եւ հայր, ծնող։ Սա քեզ ծրված է, բոլոր խեցկետիներն աղջիկ թե տղա, ինքը քեզ խեցկետինը կենցաղային նշան է եւ իր հիմնականը հայրենիք, հայրենասիրություն, տուն եւ ծնող։ Սա պետք է լինի։ Քեզ մոտ հենց դու խեցկետին ես, լավի, դա քեզ շատ արտաքինից էլ համապատասխանում, այդ ոսկրները աչքերի ձևը, այդպեսին լինում են խեցկետիները։ Մարսը թխոյի համաստեղության։